փորձում էին զենք գտնել տունը։ Հետաքրքիրն է, որ 4 օր առաջ էլ էին եկել։ Ասենք պատերազմից հետո սա 7-րդ անգամն է, որ գալիս են մեր տուն։ Ես իրանց լոգիկան չեմ հասկանում, թե ասենք ինչ են մտածում, իրանց գնալուց հետո ես պետք է առնեմ տանը պահեմ։ Առավելապես որ 4 օր առաջ եկել են, էլի ինձ չեն գտել։ Հիմա մի քիչ չհասկացա, ամեն դեպքում տանը եղած ձեռագիր նյութեր առգրավեցին։ Ինչ ձեռագրեր էին գրված այդ նյութերում, փաստաթղթերում, հեղաշրջման պլանը կար մեջը։ Սեմինարի, Ծաղկաձորի սեմինարի, 2 տարվա առաջվա սեմինարի հետ կապված նյութեր էր։ Ինչ թեմա էր սեմինարը։ Սեմինարը, ճիշտն ասած, գրագետ պայքարի հետ կապված էր սեմինարը։ Հա, Հեղաշրջման պլանից հեռու չէր։ Հետ մի բան ասեմ ձեզ, ուրեմն երանի թե լիներ հեղաշրջման պլան, ես դա իրանց էլ ասի։ Երանի թե ինչու մեջ որ հիմա փորձում եք մեղադրել ինձ, երանի թե լիներ, ցավոք չկա այդպես բան, բայց ես ցավում եմ որ չկա։ Ցավում եմ։ Դրական կարգի տապալման մասին եք։ Սահմանադրական կարգը տապալողը արդեն տապալել այնտեղ նստած է։ Եկեք ճիշտ իրեն իրանց անունով կոչենք։ Սահմանադրական կարգը տապալողը դա Նիկոլ Փաշինյանն է, տապալել է 2018 թվականին, բռնազավթել է իշխանությունը, դատարանները, դատական համակարգը, ուժային համակարգը, քննիչը նստած 5 րոպե մեկ SMS է ստանում։ Չի կողմնորոշվում ինձի համ վգայի կարգավիճակով է թուղթը տալիս, համ մեղադրյալի կարգավիճակով, ինքը չգիտի, հիմա ինձ բերել այնտեղ վգա, թե մեղադրյալ, թե չգիտի, չգիտի, բայց այսինքն ինչի մասին է խոսքը, մենք պետքա սահմանադրական կարգը տապալենք, մենք եթե մեզ հաջողվի, եթե հաջողվի, պետքա վերականգնենք սահմանադրական կարգը, որը որ տապալվել է։ Չէ, ես ոչ մի բան չեմ լսել, ինձ միանգամից հեռախոսս առգրավեցին, ես այդ պահին փորձեցի ամեն դեպքում ուղիղ եթերով հայտնեմ, որ ներխուժել են, դե հիմա չգիտենք էլ ովքեր են։ Երբ ներխուժել։ Չէ, ժամը 8-ին։ Առավոտ։ Առավոտ ժամը 8-ին։ Դիմակավորված ԱԱՑ-ական։ Չէ, դիմակավորված չէին, ուղղակի ներկայացան Կոտայքի մարզի ԱԱՑ-ն եւ քննչական։ Հետո որ հարցնում էի ինչի համար, ասին մենք տեղյակ չենք, մենք օգնող ուժն ենք։ Մեզ քանի որ ուժերը չի բավարարել, Այսինքն եկել էին դեպքի վայր, ենթադրյալ դեպքի վայր, բայց հələ հիմնական գործը անողները չէին եկել։ Հա, հիմնական իրենք արեցին, բայց իրենք ոնց որ տեղյակ չեն, էլի, որ շուշուտ SMS բան էին ստանում, ասում է, ես ինչ հա, ասում էին վարույթը ուրիշ տեղ է, մենք ուղղակի եկել ենք օգնելու։ Եվ պարոն Ինչքան մնացիք ժամը եւ ձեզ ինչ պատճառաբանեցին։ Դե հիմա մի 20 րոպե առաջ, կես ժամ առաջ եմ դուրս եկել, առավոտվա 8-ից, մեղադրանք չի առաջարկվել, մեղադրանքի մեջ ամեն դեպքում գրված է ահաբեկչական գործողություններ։ Այո։ Ահաբեկչական, հենց ահաբեկչություն բառը գրված է, այն որ կներեք, բայց փետրած հավի ծիծաղն էլ է գալիս, ասենք, ինչ ահաբեկչության մասին է խոսքը, անգամ եթե ճանապարհ, եթե անգամ ճանապարհներ, ինչ ձայնագրություն։ Կոմիտեն ձայնագրություններ է հրապարակել, գնդակահարության, բնաջնջման մասին խոսակցություններ են։ Ասում եմ, մի երկու հոգու գնդակահարենք, 15 հոգի, 15-ին էլ փակես, մյուսները բան կանեն։ Լավ, ասենք, չեն կարա մոնտաժ անեն, սարքեն, հրապարակեն։ Իրանք իրանց խոսեն, մոնտաժ անեն, սարքեն։ Բագրատ Սրբազանի ձայնն ա լսվում այնտեղ։ Ես մի հատ բան ասեմ ձեզ։ Ես Բագրատ Սրբազանին շատ շատ սիրում ու հարգում եմ, իսկապես ինքը շատ ուժեղ մարդ է, շատ լավ մարդ է։ Բայց այդ էս ինչ որ հիմա իրան փորձում են վերագրել, ինքը դրանից կիլոմետրերով հեռու է։ Ինձի որ վերագրեն, հələ միտեղ կարող ասենք, դե ասեմ ջղայնացած ժամանակ ասել եմ, բայց դե չեմ անի։ Բայց որ Բագրատ Սրբազանին ես չեմ լսել, բայց այդ բան ինքը կիլոմետրերով հեռու է, այդ մարդը, ասենք հիմա Ձեզ բաց թողեցին, ինչ պատճառաբանեցին Կոտայքի մարզայինից։ Ճիշտ ասած, որ ասեմ բան են պատճառաբանել, չեն պատճառաբանել։ Ներքևից զանգեր եկան, որ արդեն փաստաբանները բան եկել են, դե մենակ էին տարել, ինձ մենակ առգրավել էին, ոչ էլ տեղս տես գիտեին։ Փաստաբաններ բան ասեց, լավ, իջի, հələ ես ասի հեռախոս չունեմ, բան չունեմ, կարող է տաքսով չեմ կարող գնալ, ասեց չէ, սպասում եմ փաստաբանները, բան չեն ասել։ Ու մեկ էլ ասին, որ ուզենանք քեզի գտնենք նորից, ոնց գտնենք, մի հատ երկրորդ համար թող, ես էլ երկրորդ համար եմ թողել, որ Ու դուրս եք եկել։ Ու դուրս եմ եկել։ Ձեր մասով այսքանով ավարտվել է ամեն ինչ։ Ես չգիտեմ, դե ավարտվել է, դե չի ավարտվել։ Բայց ինչ ասում էին, անհեթեթություն է։ Անհեթեթություն, բացարձակապես, բացարձակապես։ Նիկոլ Փաշինյանի բանն է, երեկվա այդ պլանը, որ ասում էիք հեղաշրջման, դրա շարունակությունն է։ Բնականաբար ինքը երեկ դա պրոստը так հենց այնպես չհրապարակեց, բնականաբար հասկանալի էր, որ դա հրապարակելուց հետո այսօր հետևելու են գործողություններ։ Հետևելու են գործողություններ, եւ հիմա իրենք անում են։ Հիմա տեսնենք։ Պարոն Չախալյան, ներողություն, այդ ձայնագրությունների մեջ ինչ որ բջջոտ տղերքի բան անելու, կոնսոլիդացնելու, մոբիլիզացնելու պլանների մասին խոսք կա։ Դուք Անկեղծ ասած, ես ոչ ձայնագրություն լսել եմ, ել եմ ասում, հեռախոսս առգրավել են, ոչ էլ ես հավատում եմ, որ այդպես ձայնագրություն կա։ Ես էս էլ եմ ասում, նույն ԱԱՁ-ականների հետ էլ եմ խոսում, էլի, ես իրանց տեղն էլ եմ ամաչում։ Ես այսօր նեղվեցի, ճիշտը։ Մի հատ իմ երեխեքին չի ասենք, ես հենց վիճակ տեսնեն, հա, մի հատ էլ են առավոտ դուս քնած երեխեքին քնած ասենք հանել ենք, որ իրենք երեխեքի մաշակալների տակը ստուգեն, ասենք։ Ինչի համար, էլի։ Նրա համար, որ ես ընդդիմադիր եմ, հա, դրա համար, գիտեք, ախր ինքը բացարձակապես, ախր իր մասին չարժեր խոսել, բայց մարդ, ով որ ինքը ասում է, որ ինքն էլ քաղաքական հետապնդյալ է եղել, հալածյալ է եղել ժամանակին, չէ՞։ Ախր մարդ, ով որ թեկուզ անցել է այդ ամեն ինչի մեջ, ճիշտ է, ինքը չի անցել։ Ոնց կարող ես դու, ասենք, անհիմն կերպով, հետո էլի եմ ասում, ախր հարազատներ ջան, նոյեմբերին, 20 թվականի նոյեմբերին, դիմադրության շարժման ժամանակ Գագիկ Ծառուկյանին, Վանեցյանին, Իշխանին ձերբակալեցին, ինձ էլ ձերբակալեցին դարան, 1000 անգամ, ախր ճիշտ անհասկանալի է։ Հետո ՀԱՅԱՔՎ-ին ձերբակալեցին, ՀԱՅԱՔՎ-ի անդամները ինձի տարան։ Ոչ ինչ ձերբակալություն կա, գալիս տանում են ու չեն կարող հոդաբաշխ բացատրեն, թե ինչից են վախենում։ Նիկոլ, կարող է մի հատ ստատուս գրես, ասես, թե ինչից ես վախենում, վախերիդ մասին մի հատ խոսես։ Պարոն Չախալյան, դուք որ ասում եք ձեր տանից փաստաթղթեր են, հա, թղթեր են վերցրել։ Թղթեր, թղթեր, թղթեր։ Ռացիաներս են վերցրել։ Լավ, թողեք։ Ռացիաներս են վերցրել։ Հարցս չտվեցիք։ Ասեցիք, թղթեր են վերցրել, որոնք գրագետ պայքարի մասին էին, հա։ Այո, Կնկարագրեք բովանդակությունը ընդհանուր, ինչ էր գրած, ինչ պետք է արվեր։ Չէ, հիմա տեսեք։ Նախ ես մենք տենց շատ ոչ բռնի իշխանափոխության հետ կապված մենք փորձում ենք, ասենք, մեր կամքականներին, կամքականներ։ Մի կարևոր բան էլ ասեմ, էլի։ Ես ներկայացնում եմ հայկական արժեքների պաշտպանության կամ հասարակական նախաձեռնությունը։ Ես շատ սիրում, հարգում եմ, էլ եմ ասում Բագրատ Սրբազանին, Սրբազան պայքարի բոլոր մասնակիցներին, բայց կամքը ինքը առանձին կառույց է։ Կամքը, էլ եմ ասում, ես մեղադրանքները մի քիչ բերեին, կատակով եմ ասում, հիմա բան չանի, կարող է կամքի մեղադրեին էլի կասեինք դե հա, բայց Սրբազան պայքարին, հա։ Հիմա ինչին են վերաբերում, ասենք ոստիկանները որ ձերբակալում են, ոնց մենք ոնց ոստիկանների հետ, ասենք, շփվենք, ոստիկանը ինչու իրավունք ունի, ինչու իրավունք չունի։ Օրինակ, որ այն օրը որ մտավ ոստիկանը ֆուրի շոֆերին հարվածեց, ինքը այդ իրավունքը չուներ, եւ մենք կարող էինք պահանջատեր լինել, ինչպես որ ես պահանջատեր եղա եւ գոռացի, որ ինչի եք հարվածում, ասենք, վարորդին։ Կետ մեկ գոռալ ոստիկանի վրա։ Չէ, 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 Նարեկ։ Պարոն Չախալյան։ Թողեք պատասխանի։ Մի վայրկյան, մի վայրկյան, խնդիր չկա։ Ես հասկանում եմ, որ դուք մի քիչ փորձում եք այս աղետալի վիճակը, ոնց որ ասած, կիսածաղրական, չէ, չէ, չէ։ Չէ, դուք ասում եք թղթեր են տարել, որը ես անկեղծ ասած, որ հիշեմ, էդի 4 տարի առաջվա գրած թղթեր են, որ ես ասեմ, դե, ես ասեմ, ես ընդհանուր ասում եմ, այո, ընդհանուր ասում եմ, ինչի մասին է խոսքը։ Հիմա գոռալ վրան գրած չի բնականաբար, Նարեկ ջան։ Ես չգիտեմ, դու Սորոսի ճամբարում եղել ես, թե չէ Վրաստանում։ Եղած կլինես, հիմնականում շատ են տարել այստեղից։ Այնտեղ ինչ են սովորացրել։ Հիմնականում Սորոսի սովորածները առել ենք, անգլերենից թարգմանել ենք հայերեն ու սովորացնում ենք հիմա մեր երիտասարդներին։ Հայ երիտասարդներն էլ իրավունք ունեն, չէ՞, գրագետ պայքարելու։ Մենակ ասենք օտար երկրյա, ասենք, չէ, ի՞նչն եմ ասում։ Ավել բան գրած չի։ Պարոն Չախալյան, եթե դուք ուզում եք, ես ասեմ, ես բարձր եմ գնահատում իմ հարցից խուսափելու ձեր հնարամտությունը, բայց արեք Սորոս, Պողոս, Պետրոս չխառնենք, կոնկրետ հստակ հարց եմ տվել, չեմ բարկացնում, ասեք ինչ էր գրված այդ թղթերի վրա, որ ասում եք գրագետ պայքար։ Նարեկ ջան, բառացի ես չեմ հիշում։ Չէ, ուղղակի երկու բառ խոսում եք, հետո էլ եմ ասում, ոստիկանության ձերբակալություն, որևէ մտավախություն ունեք, որ դա անձնական տվյալները հանրայնացվի։ կարող է ձեր վաճառում։ Չէ, չարժի։ Չէ, չէ, չարժի, անկեղծ։ Չէ, ես հիմա Նիկոլ, քանի Նիկոլն է, սիրո խոստովանություն անելու չունեմ։ Հենց Նիկոլը փոխվավ, հետո սիրո խոստովանության կանեմ։ Պարոն Չախալյան, դա անձնական տվյալներ էր, փաստացի ձեր տանը առգրաված այդ փաստաթղթերը ձեր անձնական տվյալներն են կամ Այո, իմ կազմակերպչական որ դա հանրայնացվի, մենք Հովիկ Աղազարյանի օրինակն ենք։ Չէ, ինչու, չէ, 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 ես լրիվ մաքուր եմ, լրիվ մաքուր եմ, բացարձակապես, այդպես խնդիր չկա, բացարձակ։ Ես մի բան եմ ասում, երանի լիներ։ Կամքից մենակ են տարել, պարոն Երանի, չգիտեմ, տեղյակ չեմ, անկեղծ եմ ասում, ոչ ճանապարհին եմ ասել, որ Սրբազանին են տարել։ Ես մի բան եմ ասում, երանի լիներ, ինչա մենք մեր երկիրը պահելու իրավունք չունենք, պաշտպանելու իրավունք չունենք, եթե մենք հայտարարում ենք, որ ասենք մեր պետականությունը պաշտպանելու համար մենք պետքա պայքարենք, մենք իրավունք չունենք, ինչի մասին է խոսքը։ Ինչի մասին է խոսքը։ Այդ հրապարակված ձայնագրությունների մեջ մի բան կա, պարոն Չախալյան, ասում է, խորը անասուն ազգը ամեն ինչ ուզում է լինի սեփականատեր եւ հիմնադիր։ Ախր ցավը տանեմ, դուք բերել եք հիմա մի հատ շատ կասկածելի, շատ կասկածելի իշխանության, շատ կասկածելի քննիչների, շատ կասկածելի հրապարակում, որը որ ես էլ չեմ լսել ու ես փորձեմ մեկնաբանեմ։ Ախր Իսկապես։ Հիմա հետևողական կլինեք, որ սա միջազգային փորձաքննության ենթարկվեն այս ձայնագրությունները, իրական են, թե օրինակ արհեստական բանականության Ես իմ մասով, ճիշտն ասած, այդքան միջոցներ չունեմ, որ հետևողական լինեմ։ Կուզենամ լինեմ անշուշտ, բայց որ միջազգային, ինձ անցած տարվա ձերբակալության հետ կապված արդարացրել են, ես այս պահին այդ գործը շարունակել չեմ կարող հիմա որ, բայց բնականաբար ես հույս ունեմ, որ մեր կողմից, ընդդիմության կողմից նման քայլեր կձեռնարկվի, ես հուսով եմ։ Հիմա ձեզ եւ բաց թողեցին, ասեցին գնացեք, թե ինչ որ պայմանով երկրից դուրս չգաք եւ այլն, ինչ։ Ես 2018 թվականից չեմ կարողանում երկրից դուրս գալ։ Նիկոլ Փաշինյանը երբ որ գնացել է Վրաստան, ինձ կանչել են այստեղ, կալանք են դրել, ինքը հետո գնացել է Ջավախք։ Դրանից հետո մի քանի անգամ ես երկրից դուրս գալ չեմ կարող արդեն վաղուց։ Որտեղ խնդիր չի եղել։